միացի։ Հայոցն ախպերություն, սա ամերացման ժողովրդական շարժումա։ Վեշմին քաղաքական Լաչինի միջանցքն ապաշրջափակելու պահանջով բազմաթիվ արցախցիներ այսօր Ստեփանակերտի փողոցներին դուրս եկել, պաշտոնյաներից ավելի կոնկրետ քայլեր ակնկալելով։ Կյան միանալ մը, ստղան քինանք հրապարակը, ընդեղ արևարալ, ասանք պատար լաստը հեսիրի նանակ, ասին մեր ղեկավարությունը կշանամը ժողովտա, միանմա մը, միանմ չի, եթե միանմ չի, մունք մեր քայլերը անի։ Նպատակը վերջը վեր մի դիտերնանք, այլ տարբերակ չկա, հազարն է, տասը հազարն է, հանցու կինանք է մոստը, բայց հունց կինանք հետ մոստը, այդ մոստը կինալի հետի մեզ առաջինը, սնաբժենի է պետք, առաջինը վարելիքը և անվտանգությունը, անվտանգությունն էլ վարելիքն է, մենք պետք է պահանջինք ռուսներից։ Մենք մինորի շարց, բավեր, ասինք ռուսը անևեջ, մունք ինչ ընկնական, դրան պատասխանն էլ կա, այրապորտը, մտնում ենք այրապորտ, են թոլքերին դղանք քշում, մեջ դպրոցի մեն այրապորտը մենա թոլքեր կան, ռուսներին ստուգում են։ Ուրեմն ունենք մեր այրապորտում ռուսին ստուգում են, մոք մեր այրապորտում կան, ինչ ռուսին ստուգինք։ Արդեն ուղիղ 7 ամիս շրջափակված Արցախն այս պահին ընդհանրապես կտրված է Հայաստանից։ Անցած ամիս Հակարիի կամրջի հայկական հատվածում ադրբեջանական դրոշի տեղադրման միջադեպից հետո Հայաստանից հումանիտար բեռներ չեն մտնում։ Ծանր հիվանդներին Հայաստան տեղափոխող Կարմիր Խաչի հատուկենտ մեքենաներն էին միայն վերջին շաբաթներին անցնում կամրջով։ Երեք ադրբեջանը նաև դրանց տեղաշարժն արգելեց, պատճառաբանելով, թե այդ մեքենաներով փորձել են արգելված ապրանքներ հասցնել, մասնավորապես ծխախոտ, վջային հեռախոսների էկրաններ, բենզին։ Լեռնային Ղարաբաղում արդեն նկատվում է մահացության տեմպերի աճ, հայտարարում է Հայաստանի արտգործնախարարությունը։ Այսօր տարածած հաղորդագրությունում արտաքին գերատեսչությունը շեշտում է, Հայաստանն ակնկալում է, որ միջազգային հանրությունը կանի ամենը Լաչինի միջանցքն ապաշրջափակելու արդարադատության միջազգային դատարանի որոշումներն իրականացնելու համար։ Քաղաքակիրթ աշխարը չի կարող և չպետք է հանդուրժի նման գործողությունները և միջազգային դատարանի իրավական պարտադիր ուժ ունեցող որոշման արհամարումը։ Պաշտոնական Երևանը փաստում է, Լեռնային Ղարաբաղի բնակչությունն այժմ կանգնած է սովի մատնվելու իրական վտանգի առջև, քանի որ վերջին շաբաթներին արգելվել է բոլոր ապրանքների մատակարարումը։ Արցախում նաև դեղորայքի պակաս կա, մի շարք խոցելի և լիարժեք բժշկական օգնության կարիք ունեցող անձինք առողջական լրջագույն խնդիրներ կարող են ունենալ։ Լիակատար շրջափակման մեջ հայտնված Արցախի հումանիտար խնդիրներին այսօր նաև արևմուտքն է անդրադարձել, Ադրբեջանին կոչ անելով բացել ճանապարհը։ Ազատ և բաց տարանցումը Լաչինի միջանցքով պետք է անհապաղ վերականգնվի, հայտարարում է Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Հումանիտար երթևեկության կասեցումն առավել սրում է վատթարացող հումանիտար իրավիճակը և վտանգում խաղաղության գործընթացում վստահություն ձևավորելու ջանքերը։ Արցախի լիակատար բլոկադայի մասին այսօր նաև Բրյուսելում են խոսել։ Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի խոսնակը հայտարարել է, Եվրամիությունն աջակցում է Կարմիր Խաչի վճռորոշ դերի իրագործման տարածաշրջանում և վերահաստատում Լաչինի միջանցքով մարդկանց և ապրանքների անխոչնդոտ տեղաշարժն ապահովելու Ադրբեջանին ուղված կոչը։ Միջազգային հանրությունը սպասում է հազարներով մարդիկ մեռնեն, որպեսզի հետո երկերեսանիորեն ափսոսանքներ արտահայտի, անդրադառնալով միջազգային հանրության դերակատարությանը այսօր հայտարարել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Ռուս խաղաղապահներն իրենց պահպանման համար ուղղաթիռներով ներգրումներ են անում, այնինչ Արցախի ամբողջ բնակչությունը մատնվում է սովի, իսկ միջազգային դերակատարները հայտարարություններից բացի այլ քայլեր չեն ձեռնարկում։ Նշել է Գեգամ Ստեփանյանը, գծելով Արցախում իրավիճակն արդեն օրհասական է։